کوهستانی همراه رو بشم نظر برو شده نظر برو نفرگاه هر صفی همراه بشم نظر برو از گنی جوابی نفرگاه برگرشم برگرم هم بودنش دیتاکان ایرش سیری دیتاکانش براخن کشور Yas naber masnak selu hayastane hamra bevcan kurtarani himnadırman avram yakin bir vas bucho sarman ye bereluzes ye mer boch bare pas jogortin hayra pedagan mer ostnutsuna shora voranterlu bare masnakler mek dar arach mer patmutyan chorosh zamanakashirjanum Ասկիս ծավակների տեսիրքով վճռականությամբ և հերոսական պայքարով վերականգնեց հայկական անկախ պետականությունը։ Երջանկահիշատակ Գևորգին Գևորգ Սուլենյանց կաթողիկոսի կոչով Արարատյան դաշտավայրի եկեղեցիներում հողանջող զանգերի զորությունն էր, որ ոգեշնչեց ու գոտեպնեց մեր ժողովրդին հաղթանակող պսակելու հայրենիքի պաշտպանության մարտերը և ամուր կանգնելու մեր սուրբ հոգիվրա։ Արդարև, անցյալ տարասկիզբը եղավ փորձության, բայց և հերոսության ու անօրինակ դիզախ իրագործումների ժամանակաշրջան, երբ մեր ժողովուրդը քաղաքական այլերը և հայ եկեղեցին լցվեցին անկախ պետականության կերպան նվիրական գործին։ Հիմնվեց առաջին խորհրդարանը, քայլեր ձեռնարկվեցին պետությունը զորացնելու, քաղաքացիական հասարակություն ձևավորելու ուղղությամբ, ջանքեր գործադրվեցին ապահովելու խաղաղ ու անվտանգյանքը մեր ժողովրդին։ Հայաստանի առաջին հանրապետության երախտավորների ազգային մտածողությունը, մեր դարավոր արժեքներին հավատարմությունը, հայրենանվիրումը և պետության զորացման համար ջանքերը մեկտեղելու բացառիկ նախանձախնդրությունը օրինակ են և այսօր ազգային, քաղաքական ու հասարակական ներգործիչների համար։ Սիրելիներ, օրենքի մարդությունը մտքի բարիք է, ասում է Սուրբ Գիրքը, կարևորելով օրենքի դերը հասարակությունների կյանքում։ Հայաստանի Հանրապետության օրենսդիր բարձրագույն մարմնի ազգային ժողովի առաքելությունը բարի կարարելն է մեր պետության զորացման, հայրենական մեր կյանքի շենացման համար։ Մեր ժողովրդի ակնկալիքն է, որ խորհրդարանը լինի արտահայտողը ժողովրդի սպասումների, մտահոգությունների և տեսիքների, լինի մանրակերտը մեր հասարակության։ Ազգային ժողովին ներկայիս նույնպես բաժին է ընկել մեծ պատասխանատվություն, օրենսդրական արդյունավոր գործունեությամբ նպաստել պետական հասարակական կյանքի առաջընթացին։ Օրենքի առջև բոլորի հավասարության, արդարության, հասարակական համերաշխության ժողովրդավարական սկզբունքներն իրագործելով, միմյանց հանդեպ քրիստոնեական սիրով հոգով ու ավետարանական պատկաններով է, որ կարողանալու ենք բարի արդյունքներ բերել մեր հայրենիքին ու ժողովրդին։ Մեծարգո պատգամավորներ, ձեր քաղաքական դիրքորոշումների ու հայաստանի տարբերություններով հանդերձ կոչված եք գործելու անուն նույն նպատակի, հայրենիքի զորացման, պետականության ամրապնման, մեր ինքնության անխաթար պահպանության և մեր ժողովրդի բարօրության ու առաջընթացի համար։ Մեր ազգային միասնությունը ապահովելը և մեր ժողովրդի երանգն ու կարողությունները դեպի հայրենիքի շենացում ու զարգացում առաջնորդելը այսօր
բոլորիս ամենօրյա աշխատանքը պետք է լինի, բոլորիս բարձր պատասխանատվությունը, այսպես պիտի կարողանանք հաղթահարել մեր երկրի առջև ծառացած մարտահրավերներն ու խնդիրները, պաշտպանել մեր հայրենյաց սահմանները, մեր կյանքի խաղաղությունն ու անվտանգությունը։ Հայրապետական մեր հորդորն է ձեզ, որ արհայրենիք սիրով և ազգանաբիրունի ոգով շարունակեք արդյունավորել ձեր ծառայությունը, մեր պետությանը և ժողովրդին, բարի գործակցությամբ ձեր բերումներ արձանագրելով։ Հաղորդում ենք, որ ամենակարող Աստված խաղաղության մեջ պահի մեր հայրենիքը և իր Սուրբ Աշի հողանու ներքո հավատքի, սիրո, միաբանության մեջ պահպանի մեր ժողովրդին, ի հայրենիս և իսկյուրս այսօր և հավիտյանս. Ամեն։